Այսօր մենք կրտսեր Քոչարյանի պահվածքը տեսնելով հասկացանք, որ եթե հանկարծ ավագ Քոչարյանը լիներ այստեղ, նույն բանն էր կատարվելու։ Նույն բանն էր կատարվելու, ժողովուրդ։ Եվ ուղղակի դրա համար չի եկել։ Որովհետև ուրիշ որևէ բան, ուրիշ որևէ բացատրություն չկա։ Որովհետև ի վերջո տղամարդկությունը, այո, իրենց պատկերացրած տղամարդկությունը ոչ միայն խրոխտ բաներ ասելն է, այլ շատ հաճախ ավելի դժվար խրոխտ բաներ լսելն է, որը իրենք որևէ կերպ չեն կարողանում անել։ Եվ ինձ համար հոգեբանորեն շատ դժվար է ասել բան, եւ ես շատ բան ունեմ ասելու, որը հիմա ուղղակի չեմ կարողանում ասել, որովհետեւ չեմ կարող նայել նրանց աչքերին, որովհետեւ իսկապես դա մի տեսակ արդեն շատ է նմանվում գնացածների հետևից կամ լավը կամ ոչինչ տրամաբանությանը։ Բայց ես հույս ունեմ, որ մի օր իրենք այստեղ կլինեն եւ դրա մասին առիթ կլինի խոսելու։ Ասում է, մեր հարստությունը ինչը որ ունենք, ամբողջը բան է, հիմնավորված է, փաստաթղթերով հիմնավորված է, հա, փաստաթղթերով դոլարային միլիոնատերեր են փաստաթղթերով, չնայած իրականում ոնց որ թե հարյուրավոր մուլտիմիլիոնատեր են։ Եվ ասում է, դա փաստաթղթերով հիմնավորված է, այդ ոնց ախր էլի, որ ձեր երկուսի զույգ Քոչարյանի համախառն ներքին ապուշությունը հնան ինտելեկտուալ գումարենք իրար, դուք սկի չեք կարող դրամային միլիոնատեր լինեք, ժողովուրդ։ Դուք նույնիսկ երբ որ ձեններդ կտրած ա լինում, էլի տառասխալ եք անում։ Նույնիսկ երբ որ ուղղակի սուս եք մնում։ Դուք նույնիսկ քնած ժամանակ եք տառասխալ անում։ Դուք ո՞նց կարաք, ասենք, գաք ես երկրում պատերազմից հետո այդ իրավիճակում դառնաք դոլարային միլիոնատեր, մի հատ էլ գաք այստեղ եւ ասեք, որ ա, բան, փաստաթղթերով ամեն ինչ հիմնավորված է։ Եվ իրականությունը ո՞րն է այս վերջին մի քանի օրերի խորհրդարանական քննարկումների հիմնարար պատճառը հետևյալն է, որ ապօրինի գույքի բռնագանձման թափանիվը անշրջելիորեն առաջ է գնում, որ այս մարդիկ չեն կարողանալու անկաշկանդ որոճալ իրենց թալանածը։ Թույլ չենք տալու անկաշկանդ որոճալ ձեր թալանածը, ձեր երազանքը չի իրականանալու։ Եվ հենց դրա համար, կորցնելով նաև վերջին հույսը Սահմանադրական դատարանում, տեսնելով, որ արդեն դատարաններ են մտնում կոնկրետ հայցադիմումներ, հասկանալով, որ գնացքը արդեն գնում է, այս մարդիկ իրենց քարոզչական եւ ոչ միայն քարոզչական մարտա գլխիկներին ուղարկում են այստեղ ակտիվանալու եւ վերջին մարտը մղելու համար։ Բայց ես նորից եմ ասում, որ այս պրոցեսը անդառնալի է։ Այս պրոցեսը շարունակվելու է եւ ժողովրդից թալանածը ամբողջությամբ վերադառնալու է։ Ես ուզում եմ նաև անդրադառնալ այն հարցին, որովհետև պիտի ոչ միայն այսօրվա իրենց վերջին ելույթին անդրադառնամ, դրանից առաջ այլ ելույթներ էլ են եղել։ Ու այս քննարկման ժամանակ ես միևնույնն է չեմ շարունակում զարմանալ ընդդիմության ագրեսիվ արշավը կրթության նկատմամբ եւ կրթական ընդհանրապես քաղաքականության նկատմամբ եւ այդ քաղաքակրթական կոդը իրանց մեջ որ կա կրթությունից դիվահարվելու, շատ իրականում եւ տարօրինակ է, եւ տարօրինակ չի։ Եվ ես ուզում եմ ձեզ ասել, որ դուք տարբեր անգամ նեղվում եք, նեղսրտում եք տարբեր բառերից, արտահայտություններից եւ այլն, որ ձեզ մասին ասում ենք։ Ես ուզում եմ այսօր մի հատ ուրիշ բանը ձեզ ասել, որ դուք իրականում դուք համբակ եք։ Համբակ։ Չշփոթել մյուս բառի հետ։ Հայերենում գոյություն ունի այդպիսի բառ, կոչվում է համբակ, նշանակում է տգետ, հիմար, տխմար, համբակամիտ, տկարամիտ։ Այս ամեն ինչը ձեր մասին է, ժողովուրդ։ Համ դուք այսօր, քանի որ այն մյուս բառը քննարկվեց ավելի շատ, ընդամենը մեկ տառի տարբերությամբ։ Ես ուզում եմ ասեմ, որ չէ, կա մի շատ ավելի դիպուկ բառ, որը ձեզ բնորոշում է։ Դուք համբակ եք, որովհետև միայն համբակը կարող է գալ եւ անընդհատ թիրախավորել կրթությունը։ Ո՞նց կարելի է տենց բան անել ուղղակի, ես չեմ հասկանում։ Բանը ասում է, Արթուր Խաչատրյանն ասում է, պարոն Կոնջորյանը, որ մեզ ասում է բան, քաղաքական հայդուկ, բան, նեղվել է այդ հայդուկից։ Ես բացատրել եմ, ես հիմնավորել եմ, թե խի եմ ձեզ ասում հայդուկ։ Եվ նորից կարող եմ ասել։ Հայդուկ ձեզ ասում եմ, որովհետև աշխարհի վերաբերյալ ձեր ընկալումները եւ հանրության այդ ընկալումները պարտադրելու տրամաբանությամբ դուք մնացել եք 19-րդ դարում։ Հայդուկների տրամաբանության մեջ դուք էս աշխարհը կամ չեք հասկանում, կամ հասկանալով այս ժողովրդին ուզում եք տանեք հերթական անգամ դնել զոհասեղանի վրա։ Լսեք, աշխարհում այսօր 8 միլիարդ մարդ կա։ Եվ ընդամենը 200 պետություն։ Մենք այդ 200 պետությունից մեկն ենք։ Լինելով ընդամենը, եթե հավատանք թվերին, 10 միլիոն ամբողջ աշխարհում։ Այսինքն մենք բնակչության թվով այդ 8 միլիարդի 1,100 քանի հազարերորդականն ենք, բայց իրականում մենք այդ 200-ից մեկն ենք։ Դուք հասկանում եք։ Եվ դուք մտածում եք, որ աշխարհը, ժամանակակից աշխարհը պիտի թույլ տա մեզ այդ 8 միլիարդի մեջ ընդամենը 10 միլիոնից ունենալ միանգամից երկու պետություն այդ 200-ի մեջ։ Լավ, բա սա չհասկանալը քաղաքական հայդուկություն չի։ Բա համբակություն չի սա չհասկանալը։ Բա դուք չեք հասկանում, որ սա աշխարհը թույլ չի տալու ոչ մի դեպքում։ Աստծուց կրակ եք ուզում։ Բա 600 տարի չունենալ պետություն, այդ ընթացքում ջարդվել, այդ ընթացքում ցեղասպանվել, հետո գալ եւ ի վերջո ունենալ պետություն, ու միանգամից մի հատ բարձր նշաձող սահմանել, որ միանգամից երկու պետություն ունենալ 200-ի մեջ, բա դա քաղաքական հայդուկություն չի, բա դա համբակություն չի, բա ուրիշ ո՞նց կարելի է սա մեկնաբանել, որից դուք այսքան նեղվում եք։ Ես ուղղակի Ռոբերտ Քոչարյանին ինչ էլ ասենք, քիչ է, ժողովուրդ, քաղաքականապես նկատի ունեմ։ Որովհետև Ռոբերտ Քոչարյանը այն մարդն է, որ նախ հայտարարել է, որ Հայաստանը տեսնում է միութենական պետությունում, հետո հայտարարել է, որ Հայաստանն է սկսել պատերազմը։ Որևէ պետության ղեկավար նախկին պատմության մեջ դժվար է գտնել, որ սեփական պետության դեմ սենց ցուցմունք տա, որ պատրաստ լինի աճուրդի հանել սեփական պետության ինքնիշխանությունը ժողովրդին։ Եվ հետո հիմա գալիս են այդ մարդկանց ներկայացուցիչները ու ստեղ նենց ինքնաբավ հրճվանքով բաներ են խոսում, որ մտածում ես, լավ, այս մարդիկ ընդհանրապես իրականության զգացում ունեն, թե չունեն։ Ես նորից եմ ասում, եւ մենք դեռ շատ անգամներ ենք խոսելու այս մասին, ապօրինի գույքի բռնագանձման պրոցեսը անդառնալիորեն առաջ է գնալու։ Այս ընթացքում անընդհատ խոսակցություն լինելու է, եւ ես ուզում եմ էլի ասեմ, ժողովուրդ, այդ որ մեզ տարատեսակ քննադատություններ կա, հերիք կա, ասում են հերիք ա նախկիններից խոսակ, հերիք ա նախկիններից խոսակ, հերիք ա նախկիններից խոսակ։ Հնարավոր չի միաժամանակ ասել թալանածը հետ բերեք եւ ասել հերիք ա նախկիններից խոսակ, որովհետեւ թալանածը նախկինների թալանածն է, ժողովուրդ ջան։ Եվ այդ նախկինները այսօր հելել են իրանց վերջին կռվին, որ այդ թալանածը պահեն։ Հետևաբար, եթե մեզ ասում եք թալանածը հետ բերեք, դադարեցրեք ասեք նախկիններից մի խոսացեք։ Որովհետև դա դրա անբաժան պրոցեսն է։ Եվ այդ նախկինները ներկաներ են, որոնք այս աթոռներին գալիս եւ նստում են, եւ որոնք ունեն մանդատ, որովհետեւ Հայաստանի Հանրապետության 300 000 քաղաքացի իրենց այդ մանդատը տվել է, լավ, վատ։